Շնորհակալություն։ Պատվարժան դատարան։ Նախ այսօր շատ սիրելի ժողովուրդ Վարդանանց տոնն է, մեր հերոսամարտի հաղթանակած հերոսների սուրբերի տոնն է, բոլորիդ շնորհավորում։ Ուրեմն ինձ համար առավել քան ակնկալելի էր այդ ինչ-որ տեղի ունենում Վահագնի հետ, Արադ Չախալյանի և մինչև հիմա էլ անհասկանալի է։ Ինչպես է պատահում այսպես կոչված արդարադատությամբ ապրող երկրում 18 հոգու նույնական մեղադրանք ստորակետներով անդերձ, բայց տարբեր որոշում։ Սա անհասկանալի է ինձ համար։ Եթե որևէ բանական մարդ կա, որ կարող է բացատրել և հասկացնել, ես պատրաստ եմ ներողություն խնդրելու։ Եթե պաշտպանները կարող են ինձ ցույց տալ գործերի, մեղադրանքների մեջ որևէ տարբերություն, անգամ կետադրական, խնդիր չկա, կընդունեմ, բայց չկա դա, հասկանալի է, թե ինչ է տեղի ունենում, այո, այսօր պատժվում է ոչ թե Վահագն Չախալյանը, այլ իր ընտանիքը։ Հիմա ինչպես ուզում եք մեկնաբանեք, ինչ կերպով ուզում եք մեկնաբանեք, իսկ դրա հիմքերը կան, պատվարժան դատարան։ Դրա հիմքերը կան, որովհետև այս վերջին մեկ շաբաթվա մեջ ես անընդհատ խնդրել եմ նախ, որ մեզ հնարավորություն չի տրված և մենք պաշտպանված չենք, ոչ մի կերպով պաշտպանված չենք, մարդիկ անմեղության կանխավարկածներ են խախտում, դատարանի վրայով են անցնում, կներեք, որ այդպես եմ ասում, դատական գործընթացի մեջ գտնվող գործի վերաբերյալ ուղղակի ուղղորդում, քիչ հետո կկարդամ, հրահանգավորում, ինչ ասեմ, թելադրանք, ուղղակի կամ անուղղակի տեղի անեն, 3-4 դա բացահայտվել է։ Մեկ շաբաթ առաջ մարդ, որը հայտնի է մեր հասարակությանը մարդկանց վրա թքելով, Մոսկվայում, այն նախորդը եվրոպական ատյանում, Ստրասբուրգում, սա Մոսկվայում, խոսում է այս դատական ընթացքի մասին, ասելով, որ նիստի մասն է, գործի մասին, ասելով, որ այս մարդիկ մեղադրվում են ոզնիներ գործածելու և այլն, իժի, ոզնիներ գործածելու մեջ։ Մարդ, որը հայտնի հասարակության իր վարկով մարդկանց վրա թքելու պատճառով, միայն ուրիշ արժանիք չկա այնտեղ, ոչ էլ կենսագրություն։ Երկրորդ, պատվարժան դատարան, սրան ոչ մի արձագանք, ոչ մարդու իրավունքների պաշտպան, ակնհայտորեն ոչ դատարան, որևէ կերպով։ Հիմա դուք, ես անցել անգամ էլ ասացի, իշխանությունները չեն հարգում այս դատարանը, չեն հարգում։ Այն օրինակը հարցը, երբ ես տվեցի Իգոր Սարգսյանի և Կարո Օկոմուշյանին չբերելու դատարան, ես պատահական չտվեցի պատահական, որովհետև այն ինչ որ տեղի ունենում մեր երկրում, դրա տրամաբանական շարունակությունը արտահայտվում է դատարանի նկատմամբ, ոչ թե դատարանի նկատմամբ։ Իսկ ինչ է տեղի ունեցել 3 կամ առաջի օրը հանրայինի եթերում, կարդում եմ պատվարժան դատարան։ Ոչ ոք չի ասում, ոնց կարող է հոգևորականը պլանավորի, որ Հայաստանի մայրաքաղաքի մի մասի կամ հանրապետության էլեկտրական մատակարարումը դադարեցնի, սաբոտաժ անի, երթևեկությունը կասեցնի, խոսի մարդկանց պատերի տակ գնդակահարելու մասին։ Սա ասում է մի մարդ, և դրանից առաջ, այո, ասում է, որ սա աշխարհում ռադիկալ իսլամիզմին է նմանեցնում
Եվ խոսում է հայ եկեղեցու մասին որպես օտար պետություն պետության մեջ։ Ուղղակիորեն առնչակցելով այս ամբողջ գործընթացին ռադիկալ իսլամիզմ անվարում է մեկը ինձ կոնկրետ այո այդպեսը ով ինքը իր վարկով ծայրահեղ տոտալիտար աղանդավորական դրսևորում ունի ամբողջության մեջ։ Մյուս բաները չասեմ։ Մեղադրում է մի անձ գործակալ լինելու մեջ ում խմբակում անունով ազգանով գործակալ կա, որը չի հերքվել։ Եթե պետք է անուն էլ ասեմ, չի հերքվել ուղղակի։ Մեզ մեղադրում է ասելով, որ ժողովուրդը մերժեց, ժողովուրդը չմերժեց, ժողովրդին դու ռմբահարեցիր, բանտարկեցիր, ամենավերջին աստիճան խաղաղ ցուցարարներին օտար զավթիչի պես։ Հիմա մեզ մեղադրում է մարդը, մի մարդ, մի մարդը մեզ մեղադրում, ով Արցախը հանձնել, վաճառել, ով բազմաթիվ զոհերի, վիրավորների և անհայտ կորածների պատճառը դարձել, մի մարդ, ում պատճառով իմ երկիրը Հայաստան աշխարհը դարձել է էքսպերիմենտների օջախ, մի մարդ, ով սանձարձակությունն ունի բոլոր առումներով հայ եկեղեցու դեմ արշավի, մի մարդ, ում այս բոլորի համար պարգևավճարի են արժանացել Աբու Դաբիում, մի մարդ, որը պարգևավճարների պաշտամունք ունի, այս մարդն է մեղադրում, և սրան ոչ ոք չի արձագանքում, ոչ էլ որևէ մեկը։ Փաստորեն մեր երկրում որևէ ձևով որևէ մեկի իրավունքը պաշտպանված չի, որևէ մեկի, ոչ անձնական, ոչ էլ հավաքական իմաստով։ Դա նորից եմ ես վերահաստատում։ Հիմա գամ հարցում անեմ, ռետորական հարցումս, գիտեմ, որ չեն էլ պատասխանել։ Հիմա սա միջամտություն է գործին, ուղղորդում է, հրահանգավորում է, կոնկրետ փաստ, կոնկրետ հոդվածի մասին է խոսել մարդը, կոնկրետ ռադիկալ իսլամիզմ ահաբեկչություն և մնացած հանգամանքը, մարդկանց գնդակահարել, ես ամիսներ շարունակ ասում եմ, փաստեք, ինչի մասին է այդ մարդկանց գնդակահարելու մասին խոսակցությունը, բացարձակ լռություն, քար լռություն, հարգարժան մեղադրողներ իրենց հերթին ապացույցների բազայից չեն ուզում անգամ անդրադառնալ, որի մասին նաև շնորհակալ եմ մեր պաշտպանին հանցագործության մասին հաղորդումը ներկայացված, չգիտեմ կընդունեն վարույթ չեն ընդունի, դա էլ ուրիշ հարց։ Ամիսներ շարունակ ես պահանջում եմ, որ հրապարակային պատասխանեն գլխավոր դատախազ, քննչական կոմիտեի ղեկավար եւ այլն, բացարձակ քար լռություն եւ հանկարծ հոդված, ուղղակի հոդված։ Դուք ձևակերպեք ինչ է նշանակում այս բանաձևումը։ Հանրապետության էլեկտրական մատակարարում դադարեցում, սաբոտաժ, երթևեկության կասեցում, մարդկանց գնդակահարելու մասին, ռադիկալ իսլամիզմն էլ նվեր։ Հիմա ինչ ասա, հոդված չի։ Հայաստանի Հանրապետության թիվ 1 պաշտոնյան կամ երկրորդ գոնե ուղղորդողը ինքն է խոսում այս մասին։ Ով պիտի սրա ձեռը բռնի։ Պատվարժան դատարան։ Դուք մեզ ասում եք, այո, եւ իրավացի եք։ Շատ իրավացի եք, ասում եք, քաղաքական տեքստեր մի ասեք եւ այլն։ Եթե իրավական տեքստ չկա ասելու, ինչ տեքստ ասենք բա։ Մեզ ով է պաշտպանելու։ Պաշտպանները գալիս են որևէ կերպով իրավաբանության հետ առնչություն չունի իրենց անելիքները։ Մարդիկ կամ սոցիալական աշխատողի կարգավիճակում են, կամ էլ թե չէ ուղղակի քաղաքական տեքստերով ուզած-չուզած հանդես եկող։ Խնդրեցինք, աղաչեցինք, պաղատեցինք, ճակերտավոր ասած, որ այդ ապացուցողական բազայի մեջ ներկայացրեք այս հարցերը, բացարձակ ոչինչ։ Դրա համար էլ պատվարժան դատարան։ Այն մեկը գնում է Ստրասբուրգում է խոսում, այն մյուսը գնում է Մոսկվայում է խոսում, ընդ որում հիբրիդային պատերազմի մեջ մեղադրող Մոսկվային խոսում, այն մյուսը հանրայինի եթերով ուղղակի հոդվածն է կարդում։ Հիմա դուք ուզում եք ինձ ասել, որ ուրիշ կերպ է լինելու։ Ես
շատ մեծ տարակույս ունի եւ Վահագն Չախալյանի այս դեպքն էլ դրա վկայություններից մեկն է։ Իսկ ինչ մնում է քննչական կոմիտեի ղեկավարը։ Դուք չպատասխանեցիք իմ հարցերին, չես էլ պատասխանել, այո, նա էլ եմ խոսում։ Դրա փոխարեն Թրաֆիկինգի ենթարկվող քննիչներին ուղարկում ես մարկանց տները, մտավորական մարկանց տները, գնալու զենք զինամթերք փնտրելու։ Եվ այո, հանցագործություն ես անում, դրա պատասխանը պիտի տաս դու։ Եվ դու եւ քո մնացած բոլոր թրաֆիկինգի մեջ գտնվողները։ Այո, մարդկանց ուղարկում են գնալու տները, մտավորական տարբեր մարդկանց տներ, զենք զինամթերքի խուզարկության։ Ցավում եք ուղղում։ Քննչական կոմիտեի ղեկավարին, որից մենք պաշտպանված չենք, որևէ խնդրում եմ տեղը ասեք, որտեղ է մեր պաշտպանության տեղը, մենք էլ ասենք։ Հետևաբար, պատվարժան դատարան, ես վերստին հաստատում եմ ասելով, կրկին ու վերստին, բացարձակ կասկած չունենալով, ցավոք սրտի, ես շատ եմ ուզում, որ այդպես չլինի, բայց այդպես է լինելու, հոդվածը արդեն տված է, ընթացքն էլ այդ ուղղությամբ գնում է, անկախ նրանից, թե ապացույցները ինչ ծավալ կներկայացնի, ես վստահ եմ, որ օրինակ, քննչական կոմիտեի ղեկավարը գալու է այստեղ որպես վկա հանդես գա, ինչպես պահանջել է մեր պաշտպանը։ Ես վստահ եմ օրինակ, որ գլխավոր դատախազը գալու է այստեղ հանդես գա, որպես վկա, ինչպես պահանջել է մեր պաշտպանը։ Վստահ չեմ։ Հակառակը կփաստեք, ներողություն կխնդրեմ, բայց չեմ կարծում պատվարժան դատարան։ Որովհետև ի սկզբանե ամենասկզբից սկսած այս գործը բացարձակ կապ չունի ոչ ահաբեկչության հետ, ոչ էլ ահաբեկիչների հետ։ Այս գործը կապ ունի մի մարդու քմահաճույքի հետ, որի վախերի ու սարսափների պատճառով այսօր մենք այստեղ ենք գտնվում։ Այո, վախկոտ մարդ։ Ես դա պատճառը եղել, որ մեր երկիրը այսօրվա հասնի, թե քաղաքական իմաստով զավթված իշխանությամբ, տապալած սահմանադրությամբ, բոլոր օրենքները խախտած, տասնյակներով ու հարյուրավորներով, թե կրթական, թե մնացած բոլոր ոլորտներով։ Պատվարժան դատարան, ես իմ հայտարարությունն արեցի, ասելիքն էլ ասեցի, մնացածը ձեր անելիքն։ Այս բանը կլսենք պաշտպան Խուդյանին, քանի որ վերջինս նախորդ դատական նիստին ապոստոլի ծավալի հետ կապված լրացում էր ցանկալի, ոչ թե ամբողջական չէր ներկայացնել, ամբողջական պետք է ներկայացնի, ճիշտ ենք, չի հասկանում։ Տեսնում ենք ձեզ։ Ուղղակի, երբ որ Եթե ապոստոլի ծավալի հետ կապված է, պատվարժան դատարան, ինձ պատժելու, չպատժելու հետ կապված է։ Ես ձեզ մի հատ հարց ունեմ։ Դուք 2020